Բարև սիրելի իղբանուհի ջան, եկեք շարունակենք մեր թեման ենթակետը, որը նվիրված է քրիստոսաբանության եւ հենց մեր նախորդ ձայնագրության մեջ մենք սուրբ երկրության կոնսեպտից աստվածաբանական նուրբ անցում արեցինք դեպի քրիստոսաբանություն եւ իհարկե առաջի հենց հատվածները մենք այսինքն քրիստոսի աստվածության կամ աստվածային բնության մասին կխոսենք։ Մինչ կանադառնանք բուն մեր թեմային, արդեն մենք կմտնենք քրիստոսաբանության մեջ, ավելի կխորանանք, կանադառնանք հին կտակարանի հայտություններին, ինչպես են հին կտակարանային հայտությունները արծացվում նոր կտակարանում եւ որքանով այն բացահայտում, մեզ ամեն ինչը կնենք եւ ավելի վառ մեզ համար կբացվի քրիստոսի անձի մեջ աստվածային բնությունը։ Սա ամենակարևորը, որովհետեւ տեսեք, շատ հաճախ ինչ ենք անում մենք։ Շատ հաճախ մենք վերցնում ենք աստվածաշունչը եւ այն հարցերը, որոնք մեզ հետաքրքրում են, ուղղակի փնտրում ենք այդ հարցերը, որպեսզի մենք տեսնենք եւ ընկալենք, բայց մենք չենք ընկալում, որ այդ հարցերը, որոնք մենք փնտրում ենք, նրանք ունեն ընդհանուր մեծ համատեքստ, եւ այդ հարցը, որը որ մենք փնտրում ենք, մի գուցե այդ համատեքստում այն լինի երկրորդական, երրորդական միտք կամ նպաստող միտք, իլյուստրատիվ մտքեր։ Եվ այդ իլյուստրատիվ միտքը, երբ որ փնտրում ենք այդ օղակներում, մենք կորցնում ենք ընդհանուր գլխավոր միտքը եւ չենք հասկանում իրականում այդ նույն մտքի, այդ նպաստող մտքի բուն նպատակը, որովհետեւ այն հատուկ ստեղծվել էր, որպեսզի նպաստեր, որ մենք գլխավոր միտք հասկանանք։ Այսինքն, երբ որ գլխավոր մտքից կտրվում է իլյուստրատիվ միտքը, այդ ժամանակ մենք չենք կարողանում նրա ամբողջական կիրառումը ճիշտ տեսնենք։ Դրա համար թե ինչի ներ նպաստում, թե ինչի համար է ինք այդ միտքը դրված այդ հատվածում, նույնպես սուրբ երկրության մասին խոսելուց, անադառնալով քրիստոսաբանության, քրիստոսի աստվածության մասին խոսելուց, մենք պետք է հասկանանք ընդհանրապես քրիստոսի աստվածության մասին, որտեղ է սկսել զարգանալ միտքը։ Տեսեք, մենք գիտենք, որ քրիստոսը կատարյալ մարդ եւ կատարյալ աստված է։ Մենք սա գիտենք աստվածաբանությունից, արդեն քաղված, բայց ես ուզում եմ, որ մենք տեսնենք այս զարգացումը, ինչպես է ուսումնասիրությունը քաղել այդ հատվածը։ Ինչպես են աստվածաբանները տեսել հին կտակարանում քրիստոսին որպես աստված։ Դրա համար ես ուզում եմ սանատարակ, եւ ինքը Քրիստոսը հենց նոր կտականում այդ մասին խոսում է։ Եվ տեսեք, հենց ինքը Քրիստոսը սա բացահայտում է հրեաներին, որոնց համար դա ծածկված էր։ Չի նշանակում ծածկված աստված հին կտականում դա չէր հայտնե։ Մեղքի անկումից հետո վնասված մարդու միտքը թույլ չէր տալի, որպեսզի լույսը տեսներ։ Հիշում եք, մենք Հովանու ավետարանը նայեցինք եւ Հովանու ավետարանը տեսանք, որ Հովանեսը զուգահեռ զարգացնում է ծննդոց գիրքը, այսինքն իր ավետարանի, իր թղթերի մեջ, նայեք, նույնիսկ իր թղթերի մեջ, տեսեք, օրինակ Հովանու ավետարանում առաջին գլխում մենք կարդում ենք. «Սկզբումն էր բանը, եւ բանը Աստծո մոտ էր, եւ բանը Աստված էր»։ Նա սկզբում Աստծո մոտ էր։ Եվ հետո տեսնում ենք, որ այս բանը, այսինքն այս միտքը, այս խոսքը ամբողջական ներկայանում է որպես կյանք, հետո տեսնում ենք, որ այս կյանքը ներկայանում է որպես լույս, հետո տեսնում ենք, որ անցումը կատարում լույսից արդեն ճշմարտության։ Եվ մենք հասկանում ենք, որ խոսքը գնում է Քրիստոսի մասին, այսինքն Սուրբ Երկրության երկրորդ անձի մասին, ինչի, որտեվ առաջի հատվածից առաքյալը միտք ունի նրան ներկայացնի որպես արարիչ։ Այսինքն, եթե հին կտակարանում ծնդոց գրքում ներկայանում էր Աստված որպես արարիչ, հիմա մենք տեսնում ենք, որ Սուրբ Երկրության երկրորդ անձի միջոցով, ով հանդիսանում է գերագույն, այսինքն ուղղակի ճարտարապետը, ուղղակի այն կատարողը, այս ֆիզիկական կյանքը ստեղծողը, այն հանդիսանում է Քրիստոսը։ Եվ առաքյալն այս միտքն է զարգացնում։ Հիմա նորից, որպեսզի մենք ուղղակի չնայենք համարներ եւ այդ համարները պարզապես կտրված մեկնաբանենք, ես ասում եմ, որ մենք ընդհանուր տեսնենք։ Տեսեք, օրինակ Հովանեսը ունի այս սկզբունքը, երբ որ ինքը ներկայացնում է ունկնդրին Քրիստոսին որպես արարիչ։ Եվ տեսեք, արդեն նույնիսկ իրա թղթում մենք հիմա կարդացինք առաջի Հովանու, իրա կարդացինք Հովանես ավետարանից, հիմա տեսեք առաջի Հովանու թղթից ես ընթերցեմ հատված։ Տեսեք, ուղղակի ինչպես այն գրում. «Այն որ սկզբից էր, որ լսեցինք, որ մեր աչքերով տեսանք, որին նայեցինք»։ Նորից ի՞նչ եք տեսնում։ «Այն որ սկզբից էր»։ Այսինքն ինքը միշտ առադարում է Քրիստոսի աստվածության, ինչի՞, որովհետև Քրիստոսի, այսինքն այս Մեսիա հասկացության, երբ որ ասում եմ Քրիստոսի, նկատում եմ նաև օծյալ Մեսիա։ Պետք է անցնենք, որ այն տարբերակ տա հունական Քրիստոս վառը։ Այս կոնտեքստի մեջ, երբ որ մենք ասում ենք Քրիստոս, պետք է հասկանանք ամբողջանում է մի ամբողջ աստծո ծրագիր։ Ինչի՞, որովհետև Աստված ինքը որոշել է ինքն է ներկայանում կյանքի գերագույն արժեք, այսինքն կյանքի նպատակը ինքը Աստվածն է, ոչ թե Աստված պետք է որպեսզի մենք գտնենք կյանքի նպատակ, այլ հենց կյանքի բուն նպատակը ինքը Աստվածն է։ Դրա համար օրինակ Հովանու ավետարանի մեջ, քանաբետական աղոթքի մեջ ասում է, սա է հավիտենական կյանքը, որ ճանաչեն քեզ միակ ճշմարիտ Աստված եւ նրան, որին ուղարկեցին Հիսուսին Քրիստոսին, մեկ անդարձան քեզ հատվածին։ Այսինքն այս Աստված ճանաչությունը բուն կյանքի նպատակն է, այսինքն Աստված ուզեց
որ ստեղծի մի արարած, ով կսկսի իրեն ճանաչել եւ կփառավորվի։ Այսինքն մենք սա պետք է հասկանանք, սա կյանքի բուն նպատակն է։ Հիմա որքանով այս նպատակը մարդու կյանքից կտրվի, դա մեղքի անկման հետևանքն է։ Դրա համար, երբ որ Հովանեսը զարգացնում է իր միտքը, հենց պրոլոգի առաջաբանի մեջ ինքնասում է կլինի, որ մարդիկ լույսը, որը վառված է իրանց առաջ, չեն տեսնի։ Ինչի՞, որտեղ վնասված է նրանց տեսողությունը։ Նրանք կույր են հոգեոր առումով։ Եվ դրա համար ինքնասում է, բայց կլինի մի կատեգորիա, որ կընդունի այդ լույսը, այսինքն կբացվի նրա համար այդ լույսը, իսկ ով է բացելու։ Հենց ինքը Աստված, իր ինչպես նաև Պողոս Արաքյալն օգտագործում Կորինթացի 4 գլխում, ինքնասում է, որ ինչպես Աստված ասեց, թող լույս ծակի, այնպես լույս ծակեցրեց մեր սրտերում, որ Քրիստոսի ավետարանի լույսը ծակի։ Այսինքն հենց ինքը Աստված լուսավորում է նրանց այդ հատուկ այդ կատեգորիային, որոնց տեսնում են, որտեղ եկավ իրենների մոտ, իրենները մերժեցին, բայց նրանք, որ նրան ընդունեցին, իշխանություն տվեց նրանց Աստծո որդիները կոչվելու, եւ նրանք հետեւից ասում են, ինչպես ընդունեցին, ասում են, նրանք իմաստուններ չէին, որտեղ անմիջապես բացատրում են ոչ մարմնից, ոչ արյունից, այսինքն մարդկային կարողությունից չէ, ինչպես հիմա կարամ ես անթերցեմ, որ ցիսա տեսնեք ես հատվածը, տեսեք։ Տեսեք, երբ որ անդառնում արդեն 7-ը սավը կայության համար եկա Հովանեսի մասն, այն լույսի համար, լույսը Քրիստոսն է։ Վկայողը Հովանես Մկրտիչն է։ Սա վկայության համար եկա, որ այն լույսի համար վկայ է, որ ամենքը նրանով հավատան, նա չէ լույսը, այլ որ լույսի համար վկայ է, եւ անմիջապես ասում է, այն որ ճշմարիտ, այն է ճշմարիտ լույսը, որ ամեն մարդի լուսավորում է, որ գալիս է աշխարհ։ Սա է ճշմարիտ լույսը, ոչ թե ինչ որ մի լույսի կատեգորիա, փոքրիկ ինչ որ մի տեղ, ինչ որ մի վարդապետություն, այլ ուղղակի կյանքի մասին ճշմարտությունը, դա Քրիստոսն է։ Հիսուսն ինքն ասաց, ես եմ ճշմարտությունը։ Ուշադիր նայեք, Եվ ասում է, այն էր ճշմարտությունը, լույսը, որ ամեն մարդի լուսավորում է, որ գալիս է աշխարհ, եւ անմիջապես հետևից ասում է, աշխարհքումն էր եւ աշխարհքը նրանով եղավ, տեսեք նորից, աշխարհքումն էր եւ աշխարհքը նրանով եղավ, ինքը ստեղծեց այդ աշխարհքը, եւ աշխարհքը նրան չճանաչեց, այսինքն աշխարհքը նրան չտեսավ, չհասկացավ, չընդունեց, ինչի՞, չճանաչեց, որ նա լույսն է, որ նա ճշմարտությունն է, որ նա բուն կյանքի նպատակն է, չճանաչեց, ինչի՞, որտեղ մեղքի անկումից հետո մարդը կյանքի հանդեպ ունի այլ տեսանկյուն, այլ նպատակ ունի կյանքի հանդեպ, կյանք վայելելու, չգիտեմ, տարբեր, չեմ ուզում խորանամ ուրիշ, այլ արժեքային համակարգ, հարստանալու, կյանքը վայելելու, իշխանություն, հեղինակություն, չի տեսնում կյանքի բուն նպատակը, որ Աստված ճանաչությունն է, չի տեսնում, որ իր կյանքում միայն Աստուն հաճելի լինելն է, որ բուն կյանքի նպատակն է, սա չի տեսնում, դա նրա բարոյական արժեքները շեղված իլով ես բուն նպատակից, այլ արժեքային համակարգից են գալի, իր անձը փառավորելուց են գալի, ոչ թե Աստուն փառավորելուց։ Հիմա սրան ինչի եմ ես ասում, նա կասեք ինչ կապ ունի ցա Քրիստոսի աստվածության հետ։ Այսինքն Քրիստոսի այդ, տեսեք, այդ մեշուա հասկացողության, այդ օցիալ հասկացողության բաղադրիչ կարևոր մաս, որպես Քրիստոսի աստվածային բնությունը։ Դա համար 5 տականում, երբ որ Աստված հայտնում է Մարկ հարերի միջոցով ընդհանրապես իր հայտնությունը Իսրայելին, մենք տեսնում ենք, որ ինքը ներկայանում է Իսրայելին որպես գերագույն միակ արժեք։ Այսինքն երբ որ կտեսնեք, ինքը հանդիսանում է Իսրայելի ստեղծողը, ինքը հանդիսանում է Իսրայելի ամուսին ուխտի շրջանակներում, ինքը հանդիսանում է Իսրայելի արարիչ, այսինքն Իսրայել ազգ ստեղծողը եւ նաեւ Իսրայելի նպատակներ հանձնողը, ինքը հանդիսանում է Իսրայելի արժեքային համակարգ, ինքը հանդիսանում է Իսրայելի փրկիչ, ինքը հանդիսանում է Իսրայելի դատողը, պատժողը, դատավորը, այսինքն միշտ կտեսնեք Աստված, դրա համար երբ որ 5 տականում մենք նայում ենք, տեսնում ենք, որ հենց ինքը Աստված իր փառքով ամբողջացնում է բուն Իսրայելի նպատակ, եթե ասում ենք Երուսաղեմ, եթե ասում ենք տաճար, եթե Աստծո փառք այնտեղ չի, ուրեմն դա որևէս մեկ կապ չունի Աստծո հետ, միայն Աստծո փառքի արկայությունն է ներկայացում Իսրայելին որպես Աստծո ժողովուրդ, այսինքն սա մենք պետք է անցնենք։ Դա մար Քրիստոսը շեշտեց հենց հրեաներին, որոնք Քրիստոսին մերժում էին, ինքն ասեց, նրանք ինչ էին ասում, նրանք ասում են, մենք Աբրահամի որդին ենք, Քրիստոսը մերժեց, ասեց, դուք Աբրահամի որդիներ չեք, դուք Սատանայի որդիներ եք։ Տեսեք, սա կարելի ասել ավելի ասած կտրուկ փոփոխություն է, մեծ հարված է հրեաների համար, որ դու ասում ես Աբրահամի որդի չես, այլ հանդիսանում ես Սատանի որդի, եւ Իսրայելի համար Աբրահամը մեծացված է, նույնիսկ երբ որ հասկացողություն խոսում էին դրախտի մասին, ասում էին Աբրահամի գոք, այսինքն ով որ արդար էր համարվում ըստ նույնիսկ Փարիսեսի եկամարիաների, գնում էր Աբրահամի գոքը, սա ասոցացվել էր Աբրահամի հետ, այդ աստիճանի Աբրահամը բարձացվել էր, դա համար Քրիստոսը հետագայում, երբ որ շեշտում է դուք Աբրահամի զավակ չեք, հետագայում այն նուրբ անցումը կատարում, ասում է դուք Աստուծո չեք, դուք Աստծո զավակ չեք, իսկ եթե Աբրահամի զավակ լինեիք, Աստծո զավակ կլինեիք, այսինքն սրանք շատ կարևոր կոնցեպտներ են, եւ սրանք պետքա դուք ընդհանուր տեսնեք,
Այսինքն միայն հատվածական այս ճշմարտությունները չեք տեսնի։ Այսինքն ինչի նկատի ունի ես։ Ինչի համար Հովհանես Առաքյալը զարգացնում իր ավետարանը հենց սկզբից պրալոգ, ինչի համար առադարում Քրիստոսին որպես արարիչ, որովհետև Քրիստոսի դիտողի մեջ հինգ տակարանում կա Քրիստոսի աստվածային բնությունը, որը հրեաների համար անընդունել, նույնիսկ աշակերտները չէին հասկանում։ Մենք անցյալ անգամ այս մասին մի քիչ խոսեցինք, բայց հիմա կփորձենք ավելի տեսնել Քրիստոսի այս բաղադրիչ աստվածային բնությունը։ Ուշադիր եղեք մի կարևոր բան. Ոչ բոլոր ավետարաններն են խոսում Քրիստոսի աստվածության մասին, ինչի, բայց ամեն դեպքում Աստվածաշունչը Քրիստոսի աստվածության մասին խոսում է շատ վառ։ Ինչի համար? Որովհետև շատ հաճախ մենք գիտենք, որ ավետարանները ներկայացնում են Քրիստոսի ամբողջությունը տարբեր կողմերից Քրիստոսին, եւ առավել շեշտադրված է նաեւ Քրիստոսի անձի որպես բաղադրիչ, Քրիստոսի մարդեղությունը որպես վերջի Ադամ։ Քրիստոսը անցնում է փորձությունները որպես կատարյալ մարդ, եւ որովհետեւ մեկ աստվածային բնության տար Քրիստոսը մատով չի հպվում դրան, չի օգտագործում փորձություններ անցնելուց։ Ինչի՞, որտեղ եթե ինքը փորձություններ անցնելուց օգտագործի իր աստվածությունը, ինքը չի համարվի վերջի Ադամ, ինքը չի դառնա Ադամ մեզ փրկող, ինքը չի դառնա Ադամ մեր մեղքերը իր վրա վերցնող։ Կարո՞ւմ եք, ինքը պետքա չօգտագործի սա, դրա համար ինքը թողնում ասա, բայց որպես Քրիստոսի, որպես մեսիական դիտողս, որպես բաղադրիչ աստվածային բնության որոշ հատվածներում, ես ցույց կտամ ինչ հատվածներում է ինքը իր անձը հայտում, այլ փորձություններ անցնելուց չի։ Այն ուղակի, երբ որ ինքը իր անձը ներկայացնում է որպես Քրիստոս, որպես Մեսիաս, ասում է ես եմ Մեսիան, սրա մեջ է ինքը ցույց տալի նշաններ, որոնք ուղակի վառ արտահայտում են նրա աստվածային հատկությունը։ Երբ որ ասում ենք հատկություն, եթե հիշում եք, հատկությունը կոչվում է աստվածային բնություն։ Երբ որ ասում ենք աստվածային բնություն, աստվածային բոլոր հատկությունների փունջը նկատի ունենք, որին տիրապետում է Հայրը, Որդին և Սուրբ Հոգին հավասարապես այս առումով։ Ուրեմն, երբ որ մենք անցում կատարեցինք նուրբ արդեն Քրիստոսի Քրիստոսաբանության Սուրբ Յոթության կոնցեպտից, Աստվածաբանությունից, պետք է հասկանանք, որն է նպատակը։ Նպատակը նա է, որ Մեսիա հասկացողության մեջ, Քրիստոս հասկացողության մեջ կարևորապես շեշտված է աստվածություն բնությունը, աստվածային բնությունը։ Մենք դրա համար անդրադառնում ենք սրան։ Նորից, որպեսզի առավել մեզ հասկանալի դառնա, մենք չենք վերցնում հատվածները, եւ ուղղակի մեզ հետաքրքրող հատվածները նաեւ մենք փորձում ենք այդ հատվածը ընդհանուր համատեքստի մեջ նայենք, որպեսզի այն օգուտը, որը կլինի շինություն մեր կյանքում, ստանանք այդ հատվածից։ Տեսեք, մի փոքրիկ, մի քիչ կարևոր մի սկզբունքի մասին խոսեմ։ Եղբայրներից մեկը մի օր ինձ հարց տվեց, ասեց, ասենք խոսում ենք նախասամանության մասին, եւ կարծես ես այսի կա մի անձ, ով նախասամանությունը չի ընդունում, բայց նախասամանություն բառը օգտագործում է, որպիսի մարդկանց շեղի, որ կարծես թե ես էլ նախասամանության հետ հաշվի եմ նստում։ Բառերը ասել չի նշանակում այդ բովանդակությանը հավատալսինես։ Դրա համար եւ այս առումով ես մի բան ասացի։ Ասաց, բայց ինքը լավ է քարոզում։ Ասացի, ուշադիր նայեք ինչի մասին է խոսքը։ Այստեղ լավ ու վատը չի ասելներս։ Լավ քարոզը այն քարոզն է, որը ձեր կյանքում ձեզ Քրիստոսի հետ հարաբերության մեջ շինություն կտա։ Լավ քարոզը այն քարոզը չի, որը ձեր հետաքրքրության առարկաները կբավարարի։ Օրինակի համար, եկեք անկեղծ մի ուղղակի ֆիզիկական օրինակ ձեզ ասեմ։ Ձեր երեխաների առաջ դրեք պաղպաղակը եւ դրեք ճաշը, որը կընտրեն։ Իհարկե պաղպաղակը։ Եթե ամեն օր պաղպաղակ տակ, ամեն ճաշելու ժամին ինքը պաղպաղակն է ուտելու, կվնասվի թե ոչ։ Էն էլ ինձ ձև կվնասվի, էն ինչքան կվնասվի։ Եթե ինքը ճաշը չուտի, այն վիտամինները, որը ճաշից պիտի առնի, որպեսզի հասունանա, չի առնի։ Պաղպաղակը կուտի, եւ ի վերջո դուք ինքներդ կտեսնեք, որ ինքը վնասվել է ֆիզիոլոգիապես նկատի ունեմ։ Նույննա, երբ որ մենք փորձում ենք աստվածաշնչից քաղենք այն, ինչ մեզ հետաքրքրում է, դրա համար մենք երբ որ խոսում անդրադառնում ենք էքսպոզիցիոն քարոզին, այսինքն բացատրական քարոզի կերպին, բացատրական քարոզը բոլոր բաղադրիչներն ու, այսինքն երբ որ մենք հատված առ հատված մեկնաբանում ենք, հատվածի մեջ կան ճշմարտություններ, որոնց մասին մենք նույնիսկ չենք էլ մտածում, բայց դրանք պիտի մեզ կերակրեն։ Այսինքն երբ որ մենք էքսպոզիցիա ենք անում, մենք ընդհանրապես էքսպոզիցիան մեր կյանքը Քրիստոսի հետ հարաբերության մեջ շինում է։ Իսկ այն, ինչ որ մեզ հետաքրքրում է, բացում ենք այդ հետաքրքրող մաներն եք դեմ, դրանք շինություն չեն, դա նրանք լոկ մեր հետաքրքրությունը բավարարող հատվածներն են, որպեսզի ուրիշի, մյուսին, այլ մյուսին ասենք, սա էլ գիտենք, նա էլ գիտենք, բայց որպես շինություն, որպես հոգևոր հասակ ձեռք բերել էքսպոզիցիոն բացատրական քարոզը հանդիսանում է ուղղակի միակ միջոցը, եւ Քրիստոսի քարոզները բացատրական են, Պողոս Առաքյալի քարոզները բացատրական են։ Այսինքն նրանք, երբ որ հինգ տականից խոսում են, հինգ տականի ամբողջ կոնտեքստից են խոսում։
Նրանք չեն վերցնում 5 տականային խոսք եւ իրանց ուզած ձեւի օգտագործում։ Նույնիսկ եթե դու կոնցեպտը նայեք, այսինքն ինչպես են իրանք իրար, նույն շատ հաճախ իրանք կոնտեքստուալիզացիա անում են ավելի արագ, այսինքն ոչ ամբողջական կոնտեքստի մեջ, նույնիսկ եթե նայեք, իր մոտակա կամ հեռակա կոնտեքստի մեջ իրանք պարունակություն ունեն, այսինքն կտրված չեն ընդհանրապես։ Ուրեմն, քանի որ առաջի դարի եկեղեցին հիմնված է 5 կտակարանի մեկնաբանության առաքյալների կողմից, առավել նրանց կողմից ընկալվեց, եւ առաջի դարի այսքան ժողովները գումարվում էին, երբ որ աղանդավորներ առաջացան, որոնք մերժում են հենց այդ կոնցեպտները, որտեղ ներկայանում են Քրիստոսը որպես Աստված, ներկայանում է Սուրբ Հոգին որպես Աստված, ներկայանում է Հայրը որպես Աստված, եւ իմիջիալոց Հայրը որպես Աստված այսպիսի ժողովներ չի գումարվել, բոլոր նույնիսկ աղանդավորները համաձայնվել են, որ Հայրը հանդիսանում Աստված։ Խնդիրը միշտ գնացել է Սուրբ Հոգու եւ Քրիստոսի Աստվածության մասին։ Ուրեմն, երբ որ մենք խոսում ենք Քրիստոսաբանության մասին, առաջերտին առադառնալու են Քրիստոսի Աստվածային բնությանը։ Ուրեմն, ուղղակի սա, եկեք առաջինը մենք պարզապես նայենք, եւ համոզված էին առաջի դարի եկեղեցին, որ Քրիստոսը Աստված է։ Եվ եկեք, եւ հենց այս մասին խոսում է Հովանես իր ավետարանում, որտեղ վերջի ավետարանը գրված վերջի շրջանում, եւ այս ավետարանը ուղղակի ցույց է տալի այս Տիտղոսը Մեսիայի կյանքում նաեւ ցույց է տալի նա Աստվածային բնությունը։ Եւ սա Քրիստոսը հենց ինքն է խոսում այս մասին, խոսում է հрьяաներին, որոնք Քարկոց ուզում են քարկոցեն Քրիստոսին, երբ որ ինքը հայտնում է իրանը որպես Աստված։ Եվ տեսեք, նորից եմ եշերտում, Քրիստոս ուղղակի չի ասում ես Աստված եմ։ Քրիստոսը ցույց է տալի, որ 5 կտակարանի Մեսիան պիտի Աստված լինի, որտեվ ինքը Աստված ամբողջացնելու է ամբողջ կյանքի նպատակը։ Տեսեք, օրինակ Ռոմեացի 8-րդ գլխում նայեք, տեսեք Ռոմեացի 8-րդ գլխում, ես կընթերցեմ 19 համայդ, որովհետև ստեղծվածների երանդալից ակնկալությունը Աստծո որդկանց հայտնությանն է սպասում, այսինքն նույնիսկ ստեղծվածները սպասում են, երբ պիտի ամբողջանա Աստծո այն ծրագիրը, երբ որ Աստծո որդիները կհայտնվեն։ Իսկ Աստծո որդիները այն անձինք են, ովքեր իրանց մեջ հավիտենապես գրում են Սուրբ Երկրության երրորդ անձին, Սուրբ Հոգուն, եւ ամբողջությամբ փառավորում են Աստծուն 19 համարից հետո, ասման 20 համարում, նրա համար, որ ստեղծվածները հնազանդեցին ունայնության, ոչ թե կամքով, այլ նրա համար, որ հնազանդրեց ծան հույսով, այսինքն մարդու մեղքյանքով, նաև անեսկը եկավ երկրի բոլոր տարերի վրա, կենթանիների վրա, բնության վրա, ամեն մեկը երկիր անեցեց մարդու պատճառով, եւ դեռ սպասում են, երբ պիտի այդ անեսկից վերջանա, այդ անեսկից ազատվեն, երբ որ Աստծո որդիները կամբողջանան։ Այսինքն որ Աստծո փառքը կսկսի, այսինքն որ կմտնենք Աստծո փառքի արքը, այստեղ առավել խոսքը վերաբերում է հազարամյային, որտեղ բնություն եւ ծառերը որոշ առումով անեսկից կվերցվեն, նաեւ սատանան կկապվի։ Մենք տեսնում ենք, որ հազարամյայի ժամանակ նույնիսկ երիտասարդը 100 տարեկան կմահանա, այսինքն անեսկի որոշ բաղադրիչ վերցվելու է։ Սա շատ կար, բայց հավիտենականության մեջ, հավիտենական արքայության մեջ արդեն անեսկը գոյություն չունի, այսինքն այս անեսկին են սպասում, երբ որ պիտի վերանա, որտեղ Աստծո ծրագրի մեջ օրդությունն է, Աստուն վայելելնա։ Աստված ուզում է մեզ վայելի, մենք ուզում ենք իրան վայելենք։ Ճիշտ հասկացեք, Աստված կարիք չունի մեզ վայելելու։ Սա նրա ծրագրի բաժինն է։ Բայց այսինքն կյանքը ստեղծված չի մարդկանց համար, կյանքը ստեղծված է Աստծո համար, բայց մարդիկ վայելում են, այսինքն մարդիկ օգտվում են այս սկզբունքից։ Սա Աստվածային ծրագիրն է։ Դրա համար երբ որ առադառնում ենք նաև 20 համարին, նրա համար, որ ստեղծվածները հնազանդեցին ունայնության ոչ թե կամքով, այլ նրա համար, որ հնազանդեց այն հույսով, որ ստեղծվածներն իրենք էլ ապականության ծառայությունից կազատվեն, Աստծո որդկանց փառավոր ազատության մեջ մտնելով, ակնկալիքով սպասում են, երբ պիտի լինի Աստծո այդ ամբողջությունը ծրագրի, այսինքն ինչ որ կար այս ամբողջությունը, երբ պիտի մենք մտնենք Աստծո փառքը։ Ինչի՞, որ կյանքը վայելենք, ոչ, որպեսի Աստուն փառավորենք, բայց Աստուն փառավորի մեջ է մարդու կյանքի վայրը։ Սրա համար եմ ասում, այսինքն որ մենք ասում ենք կյանքը մեզ համար է, սխալվում ենք, կյանքը Աստծո համար, Աստծո նպատակների համար է ստեղծված, եւ այդ նպատակների բաղադրիչ մասնի կամ մարդը իր կյանքը վայելելով, բայց մեր կյանքի վայելքը Աստուն փառավորելու մեջ է, սիրելիս։ Որքան իշմում Ջոն Փայփեր ունի այսպիսի խոսք, Աստված ամենաշատը փառավորվում է այն ժամանակ մարդու կյանքով, երբ որ մարդը իր կյանքում իր բավարարվածության սկզբունքում գտնում է Աստծուն, այսինքն երբ որ մարդը իր բավարարվածությունը գտնում է Աստծո մեջ, այդ ժամանակ Աստված այդ մարդով փառավորվում։ Այսինքն քանի դեռ մարդը Աստծո մեջ չի գտնում իր բավարարվածությունը կյանքի, ինքը չի կարող Աստուն փառավորի։ Աստված փառ, այսինքն Աստված ուզում է, որ մարդը իր մեջ գտնի Աստու մեջ գտնի իր կյանքի բավարարվածությունը, եւ Աստված փառավորում է մարդու կյանքով միայն այս պարագայում։
Սրանք կարևոր սկզբունքներով հասկանք։ Հիմա տեսեք, այս բոլորը սերտ կապված է Քրիստոսի աստվածության հետ։ Ուրեմն, երբ որ մենք հիմա առանձնանում ենք Քրիստոսի աստվածաբանություն, Քրիստոսի աստվածության, ուղղակի հասկանանք, որ սա հին կտակարանի աստվածն է եւ իր ծրագիրն է, որ ամբողջացնի ամբողջը Աստծո մեջ։ Այսինքն դա մար հին կտականում Աստված երբ որ հայտնվում էր Իսրայելին, հայտնվում էր որպես նրա արարիչ, նրա ստեղծից, որպես նրա փրկիչ եւ նրան փառավորող։ Եվ նա իր փառքի համար ստեղծված ազգ, իր փառքի համար։ Սա ամենակարևորն է, Աստված ամբողջանալու է, Աստված դառնալու է ամենը ամենում։ Այս սա կարևոր սկզբունքն է։ Եկեք առաջին անդրադառնանք Հովանու ավետարանին, երբ որ հենց ինքը Հիսուս Քրիստոսն անդրադառնում է հրեաներին եւ ցույց է տալի իր աստվածությունը օգտագործելով Ելից 3-րդ գլխի 14 համարը։ Ես եմը ինքը ուղակի ուղում է հրեաներին, ասում է ես եմ։ Հայերեն թարգմանությունների մեջ սխալ է գրված, այսինքն ճիշտ չի դրված այդ տիտղոսը, բայց այստեղ Քրիստոսը ներկայանում է այդպես։ Եկեք անդրադառնանք Հովանու 8-րդ գլուխ առաջինը, կնայեք Հովանու 8-րդ գլուխ 58 համարը։ Տեսեք, Հիսուսը նրանց ասեց. «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, Աբրահամի լինելուց առաջ եմ ես»։ Թարգմանությունը առաջ եմ եսը պետք է այդպես չլինի, պետք է իրականում լինի բնագրի մեջ Աբրահամի լինելուց առաջ ես եմ։ Այս ես եմը ուղղակի Քրիստոսը էստեղ չի ցույց տալիս իր տարիքային տարբերությունը։ Ինքը չի ասում ես Աբրահամից մեծ եմ կամ ես 2000 տարեկան եմ, որտեղ եթե հետ գնանք, վերցնենք ասենք Քրիստոսի գալուց մինչև Աբրահամ, մոտավորապես 2000 տարի է։ Հիմա Քրիստոսը չի ասում, գիտեք, ես 2050 տարեկան եմ, Աբրահամից առաջ եմ ծնվել։ Սրան մասին չի խոսքը։ Նորից եկեք հիշենք, որ Հովանեսը իր պրոլոգի մեջ, առաջաբանի մեջ ինչ բառ օգտագործում։ Սկզբից, սկզբից իր ավետարանում, իր թղթերում, ասում է սկզբից, սկզբից ինչի՞, ուր է գնում ինքը սկզբից։ Ծննդոց, մինչև աշխարհի ստեղծելը ես եմ։ Տեսնում եք, սա է ասում։ Հիսուսն անց ասել ճշմարիտ, ճշմարիտ ասում ձեզ, Աբրահամի լինելուց առաջ ես եմ։ Սա ուղակի, ուղակի աստվածային տիտղոսն է, ուղակի ասելու, որ ես այն հին կտականի Յահվեն եմ։ Սրանից են կողմ, դրա համար հետևից եւ նրան քարեր վերառան, որ նրա վրա գցեն, բայց Հիսուսը ծածկեցավ եւ դուրս ելավ գնաց տաճարից, նրանց միջով անցնելով եւ այսպես գնաց։ Այսինքն տեսեք, ինչի էին քարկոցում, որտեղ ասում են դու մարդ ես, քեզ աստված ես անում, բայց ինքը իրականում աստվածն է։ Այո, ինքը կատարյալ մարդ է, կանգնած մարդկանց առաջ։ Քրիստոսը երկու բնություն ունի՝ աստվածային բնությունը եւ կատարյալ մարդ։ Փոթություններն ասում է որպես կատարյալ մարդ, բայց շատ հաճախ ցույց է տալի այսպիսի հատվածներում, որ եթե դուք ինձ ընդունեք Մեսիա, իմացեք, որ ես եմ։ Ինչի՞ բարձրանում են Աբրահամով, ասում են Աբրահամի զավակ են, Քրիստոսը մերժում, ասում է դուք Աբրահամի զավակ չեք, դուք ձեր հոր զավակն եք Սատանա եւ հոր ձեր հոր բաղձանքն եք ուզում անել, ուզում եք ինձ սպանեք, ով ճշմարտությունն ասեց ձեզ։ Սատանան նույնպես չկեցավ դրա մեջ ճշմարտության մեջ, ինքը ստության հայն է։ Այս ամեն կոնցեպտը ինքը բացում է եւ վերջում ինքն ասում է, երբ որ նրանք ասում են, տեսեք ուշադիր այդ որդը, Աբրահամը ձեր հայրը ցանկացավ իմ օրը տեսնել եւ տեսավ եւ ուրախացավ, Աբրահամը իմ օրերը տեսավ, ինձ տեսավ, ասում են դու քանի տարեկան ես, որ Աբրահամը քեզ տեսավ։ Իսկ մա գիտեք, ասում է, ես Աբրահամը հələ չկար, ես կայ, ես այն ես եմն եմ։ Ինչի այն կսա անում, ցույց տալով, որպիսի երբ որ դուք որևէսե մեկին հեղինակույին եք ընդունում Աբրահամին, իմացեք, որ այդ Աբրահամի ստեղծողը ես եմ, այդ Աբրահամին ժառանգ տվողը ես եմ, ձեզ ստեղծողը ես եմ, բայց ձեր կողմից չեմ ընդունում։ Ինչ ասեց պրոլոգի մեջ։ Եկավ աշխարհ իրենով եղավ եւ առանց նրա ոչինչ չեղավ, բայց եկավ իրենների մեջ եւ իրենները իրեն մերժեցին, բայց նրանք, որ ընդունեցին, եւ սա արդեն այլ կատեգորիա ներկայացնելու, որը նույնպես աստծո ստեղծած կատեգորիան է, նույնպես աստծո լուսավորած կատեգորիան է։ Այսինքն ամեն տեղ ի՞նչն է բարձրանում՝ մարդու կարողությունը, մարդու պոտենցիալ պարծանքը, ոչ երբեք։ Ջնջում է ամեն ինչ Հովանեսը, ցույց է տալի Քրիստոսի աստվածությունը եւ ցույց է տալի Քրիստոսի մարդեղությունը որպես փրկիչ, փրկագործություն, բայց աստվածությունը որպես այդ փրկությունը ծրագրող եւ կատարող։ Ուրեմն, սա ամենակարևորն է։ Առաջինը մենք տեսնում ենք, որ ուղղակի Հիսուս Քրիստոսը չի ներկայացնում այս հատվածում իրեն որպես տարիքավոր, այլ ներկայացնում որպես սկզբից եղող աստված։ Առաջինը սա։ Մեկ այլ հատված կարանք մենք նայենք։ Եվ իմիջիալոց շատ կարևոր մենք հասկանանք, այս ես եմը շատ կարևոր տիտղոս է, կարծեմ մենք հին կտականի մեր ձայնագրությունը, որ նվիրեցիք հին կտական, այս մասին մենք խոսացինք, այստեղ ես եմ ավելի նշանակում է ես եմ ընդհանրապես կյանքը, ես կամ ինչ-որ մի բան կա, ես չկամ որևէս մի բան չկա։ Այստեղ ես եմը ամենասկիզբն է,
Դամար Քրիստոսը, երբ որ ներկայացված է ավետարաններում, նաև թղթերում ներկայացված առաքյալների կողմից առաջի ծնված, պետք է հասկանաք, այստեղ տիտղոսը դրված է առաջնեկի վրա։ Պետք է ճիշտ տեսնեք, ինչ կոնտեքստ է, ինչ բարեր է օգտագործված այդ կոնտեքստին համահունչ։ Պետք չի բարերը կտրենք եւ ասենք, այստեղ գրված է ծնված, ուրեմն Քրիստոսը ստեղծված է։ Մենք էս ամեն ինչին առադարնալու ենք սենց, որպեսզի ավելի դուք ավելի խորը տեսնեք, որ սա ուղղակի կապված է Քրիստոսի աստվածության հետ եւ ըստ կոնտեքստի է խոսում։ Ըստ կոնտեքստի պետք է ասում ասենք հատվածը։ Երկրորդը, որտեղ Քրիստոսը ներկայացնում է իր աստվածությունը, դա մեղքերի թողության սկզբունքն է։ Ըստ հրեաների ընկալման եւ ընդհանրապես Աստծո առաջագործության սկզբունքով որևէցե մեկը չի կարա մեղքերի թողություն, դա ինչի։ Որտեղ մեղք հասկացողությունը կապված է Աստծո հետ։ Մեղք հասկացողությունը կապված է Աստծո արժեքահայնամակարգի օրենքի հետ։ Եթե կա մեղք, ուրեմն Աստծո օրենքը կա։ Մեղք բառը կապված է օրենքի հետ, այսինքն օրենքի Աստծո օրենքը խախտելն է կոչվում մեղք։ Մնացած բաները մեղք չեն կարա կոչվեն։ Մեղք բառը վրիպել ուղակի նշանակում է իմանալով, որ այստեղ պիտի կրակես, կրակում ես հակառակ կողմ։ Այսինքն իմանալով ինչ ա ուզում ասված, դու դրա հակառակն ես ասում։ Սա մեղք հասկացողությունն է։ Դրա համար մեղքերի թողություն տվողը միայն Աստված է։ Հիմա մենք առադառնանք սա։ Եկեք նայեք այս հատվածը Մարկոսում։ Երևի հիշում եք, որ մի քանի օքի անդամալություն վերեցին եւ տանիքը ծակեցին Պետրոսին եւ իջեցրեցին եւ այդ պարագան ենք մենք հիմա նայում։ Հիսուսը նրանց հավատքը տեսնելով ասեց անդամալույցին. «Որցակ թողված են քեզ քո մեղքերը»։ Տեսեք, այս բառը ինչպիսի գայթակղություն առաջացրեց դպիրների եւ փարիսեցիների մոտ։ «Որցակ թողված են քեզ քո մեղքերը»։ Ուշադիր նայեք բառը, «Որցակ թողված են քեզ քո մեղքերը»։ Իմ զավակ, թողված են քեզ քո մեղքերը։ Եվ դպիրներից ոմանք այնտեղ նստած են եւ իրենց սրտերումը միտք էին անում. «Ինչու համար սա այսպիսի հայհոյություն է խոսում»։ Ինչի այսպիսի հայհոյություն անում։ Այսինքն նրանց համար աստվածա հայհոյությունը, երբ որ որևէցե մեկը մեկին ասում է քո մեղքերը թողված են։ Մեղքեր թողողը միայն աստված է, եւ այդ մասի խոսում է հեղինակը։ Ինչու համար սա այսպիսի հայհոյություն է խոսում, ով կարող է մեղք թողել, եթե ոչ մեկը աստված։ Հիշում եք Քրիստոսը նույնիսկ հրեաներին, երբ որ մեկը դիմեց բարի վարդապետ, հրեաների հասկացողության մեջ կար նաև այն բարի միայն Աստված է, մեղքեր թողողը միայն Աստված է, չարությունը միայն Աստծո առաջ է։ Հիշում եք Դավիթն ասում. «Միայն քո դեմ մեղանչեցի»։ Այսինքն այս տիտղոսը նրանք ունեն, բայց շեղվում են սրանից։ Հիմա ինքն ասում է եւ մտքում մտածում են. «Ով ինչի էսպիսի հայհոյություն անում, ով կարա մեղքերը թողի, եթե ոչ միայն Աստված»։ Եվ Քրիստոսը անմիջապես ուզում է ասի, որ ես կարամ թողեմ մեղքերը, ինչի՞, որովհետև ես Աստված եմ։ Տեսնում եք, հենց սա է ինքը ասելու։ Հետո եւ Հիսուսը իր հոգի մեջ շուտով գիտած, թե իրեն ստում այսպես միտք են անում, այսինքն Քրիստոսը նույնիսկ իր անձի մեջ, իր հոգում, Սուրբ Հոգով, այսինքն ինքը տեսնում է, ինչ էլ մտածում իր ասածից հետո։ Ինքը սա էլ է տեսնում։ Սա Աստծո հոգու ամբողջական ներգործությունն է, սա Քրիստոսի անձի վրա։ Ուշադիր նայեք, Հիսուսը իր հոգու մեջ շուտով գիտած, թե իրեն ստում այսպես են միտք անում, ինչ է մարդը մտածում իր ասածից։ Եվ նրանց, ինչու եք ձեր սրտերում այս բաները մտածում, եւ ասած, որն է հեշտ՝ անդամալույցին ասել «թողված են քեզ քո մեղքերը» կամ ասել «վեր կաց քո մայիսն առ եւ ման եկ»։ Որն է հեշտ ասել, կամ որն է ավելի կարճ ասել, որտեղից է հեշտ գալը։ Հիմա եթե ես մեղքերի թողություն տալու իրավունք կամ կարողություն չունենամ, ուրեմն բժշկելու կարողությունը չեմ ունենա, որտեղ այս մեղքը, որ ես թողում եմ, կապված է բուն մեղքի որպես հետևանք դրա հետ։ Թողում եմ մեղքը եւ թողում եմ այդ մեղքի հետևանքը, այդ կապվածությունը, այդ վնասվածքը վերացնում եմ։ Տեսեք, եւ ինքը սա է ասելու հետագայում, որն է հեշտ անդամալույցին ասել «թողված են քեզ քո մեղքերը»։ Ինչ տարբերություն, որն է հեշտ ասել։ Բայց որպեսի հավատակ, եսա, բայց որ իմանաք, թե ուշադի նայք տիտղոսը, որդին մարդով, որտեղից է վերցած Դանիելի գրքի մեսիա հասկացողությունը։ Երբ որ ինքն ասում է, ես որդի մարդով եմ, հրեան միանգամից հասկանում է, ես գնաց Դանիելի գիրք, դու ես մեսիան, հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Սա մեր ընկալումով դժվար է հասկանալ, բայց հրեական, այսինքն մենք պետք է հինգտականը ճիշտ հասկանանք, ամեն մի տերմինաբանություն ինչի հետ է կապված։ Իսկ բայց որպեսի իմանաք մեսիան կամ մարդու որդին իշխանություն ունի երկրի վրա մեղք թողելու, սա ուղղակի հրճակում է իրան Աստված։ Սրանից ենք ոմել, ինչ ենք ուզում մենք։ Բայց որպեսի իմանաք, որ մարդի որդին իշխանություն ունի երկրի վրա մեղք թողելու, անդամալույցին ասեց, կամ փակագծերի մեջ ասում եմ քեզ, վեր կաց քո մահիճ առ եւ գնա տուն։
Եվ նա շուտով վեր կացավ, մահիճն առավ եւ ամենի առաջին, ինչի՞ է Մարկոսը գրում բոլորի առաջին, որ սրան ոչ միայն մնային խոսքեր, այլ բոլորը տեսնեին, որ այս Քրիստոսի ասվածը կատարվեց, թե թողվեց էս մարդու մեղքերը։ Ընկալում եք, այսինքն ուղղակի տեսնեին, որ Քրիստոսը ասված է։ Նա շուտով վեր կացավ մահիճն առավ եւ ամենի առաջին դուր գնաց, մինչեւ որ ամենքը զարմանում էին և Աստծուն փառավորում ասելով, թե երբեք այսպիսի բան չենք տեսել։ Եվ Աստծուն էին փառավորում, մարդը մեղքեր թողեց և կապանքներից ազատեց կապվածին։ Սա ասելնես, Քրիստոսը ուղղակի ներկայացնում է իր աստվածությունը, մեղքերի թողելու հասկացողությունը։ Մի գուցե հարց տակ ասեք, բայց արմեն իղբար, շատ հաճախ մենք էլ ենք իրար մեղքեր թողում մեկը մյուսին։ Այո, եկեք անադառնանք ես սկզբունքին, ոչ մենք ճիշտ տեսնենք։ Մենք որևէս մեկին, երբ որ մեղքի թողություն ենք տալի, կամ երբ որ ասում ենք, քո մեղքերը ներեցի, կամ ներում ենք որևէս մեկին, դա երբեք չի նշանակում, որ մենք ջնջում ենք այդ մարդու գործած մեղքը Աստծո առաջ։ Մենք ուղղակի վերականգնում ենք այն կոտրված հարաբերությունը, որ նրա մեղքի պատճառով իմ եւ նրա միջեւ այդ հարաբերությունը կոտրվել էր։ Մեր մեղքերը ներելը կապված է հարաբերությունը վերականգնելու հետ, ծերներս։ Մեր մեղքերը թողելը, ներելը կապված չի իրավական դաշտում Աստծո առաջ գործած մեղքերի թողության հետ։ Երբ որ որևէսը մեկը ձեր կյանքում ձեր հանդեպ մեղք կա գործում, այն ոչ միայն ձեր հանդեպ մեղք կա գործում եւ կտրում է ձեր եւ իրա միջեւ եղած հարաբերությունը, այլ նաեւ ինքը մեղք կա գործում որպես հաշիվ հանցանք Աստծո առաջ։ Այսինքն որ դուք նրա մեղքը ներում եք, չի նշանակում, որ նա այդ մեղքը Աստծո առաջ ներվել է։ Ոչ, այդ մեղքի համար ինքը պետք է Աստծո ներողություն խնդրի եւ ապաշխարի, որպեսզի կիրառվի Քրիստոսի արյունը այդ թափված մեղքի, այդ մեղքի համար։ Եթե չկիրառվի, զլոգ, որ դուք նրա մեղքը ներեցիք, դա ձեր հարաբերությունը հետ կվերականգնվի, բայց իրավական դաշտում ինքը մնում է մեղավոր։ Սա շատ կարեւոր է, որ մենք հասկանանք։ Այսինքն մեղքերի թողությունը միայն Աստծո առաջ, որտեղ մեղքը գործում է բուն Աստծո առաջ։ Սամար Քրիստոսը սա անելով նաև ներկայացնում է իր աստվածությունը որպես մեղքերի թողություն ունեցող իշխանություն։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ Քրիստոսը ներկայանում է որպես արարիչ, ասելով, որ Աբրահամից առաջ ես եմ։ Երկրորդ, մենք տեսնում ենք, որ Քրիստոսը ներկայանում է որպես իշխանություն ունեցող մեղքերը թողություն տալու Աստված։ Եվ ես կուզեմ անդրադառնալ Եփեսի թղթին, արդեն ժամանակը բավարարականին անցավ, Եփեսի թղթը ուղղակի հեղինակը, տեսեք, նույնպես ինչ նպատակ ունի Եփեսիս թղթի հեղինակը։ Նրա նպատակը ցույց տա Քրիստոսի առավելությունը հին կտականի բոլոր խորհրդի վրա, զոհերի վրա, հայտնության վրա, որպես քահանա, քահանայության վրա, օրենքի վրա, ամեն ինչի վրա, ներկայացնում է հրեշտակների վրա, ներկայացնում է Քրիստոսի առավելությունը։ Եվ այստեղ նորից եկեք հիշենք, Քրիստոսին ներկայացնել որպես առավելություն, Քրիստոսի ներկայացումը որպես բաղադրիչ կարևորագույն նրա աստվածային բնությունը։ Եփեսիս թուղթը հենց սկզբից, հենց առաջի գլխում անդառնում է Քրիստոսի աստվածության որպես արարիչ, կտեսնեք որպես փրկիչ, տեսեք հին կրթականում, երբ որ ներկայանում էր Աստված Իսրայելին որպես փրկիչ, ասում է՝ ես եմ քո Տեր Աստվածը, ես եմ քո փրկիչը, Հեշուա, Հեսու, նույն Հիսուս հասկացողությամբ, Մեշուա կամ Մեսիա, սրա մեջ ամբողջացած, այս սկզբունքի մեջ ամբողջ, որտեղ Աստված պիտի դառնա կյանքի ամբողջական նպատակ։ Եթե որ ասում ենք փրկիչը Աստված է, ի նկատի ունենք այդ Աստված, ով մեզ փրկեց, նաև մարդկային բնություն վերցրեց։ Սուրբ Երկրության երկրորդ անձ Քրիստոսաբանությունը առավել բացահայտում է այս սկզբունքը։ Հիմա եկեք անդառնանք Եփեսիս թղթին։ Հենց առաջի գլխի երկրորդ համարն է, ներկայացված է որպես արարիչ։ Տեսեք, այս վերջին օրերումը խոսեց մեզ հետ որով որդիովը, որին ամեն բանի ժառանգ դրավ։ Եկեք սկզբից կարդանք, ուշադրին այդ հեղինակ ինչպես ասում։ Շատ մասերով եւ շատ կերպերով Աստված առաջուց խոսելով մեր հայրերի հետ մարգարերի ձեռով, այս վերջի օրերում այստեղ հայտնության առավելություն ունի։ Այսինքն այն ժամանակ հայտնել Աստված մարգարերով, հիմա իր որդիով է հայտնում։ Առավելա որդու հայտնությունը, որդիով հայտնելը իր անձը առավելա։ Ինքը այստեղ առավելությունների մասին է խոսում։ Հին կտակարանի խորհուրդների եւ նոր Քրիստոսի առավելության մասին։ Շատ մասերով եւ շատ կերպերով Աստված առաջուց խոսելով մեր հայրերի հետ մարգարերի ձեռով, միջոցով, այս վերջի օրերում խոսեց մեզ այդ որդիովը, որին ամեն բանի ժառանգ դրավ մարդկային բնությունը Քրիստոսի, հետևից նայեք, որով աշխարհքն էլ արավ։ Ումով? Որդիով։ Ինչ արեց? Աշխարհքը ստեղծեց, որով աշխարհքն էլ արավ։ Տեսնում եք, արդեն նրան ներկայացնում է որպես արարիչ։ Ուշադիր նայեք երկրորդ համարը։
Այս վերջերում խոսեց մեզ այդ որդովը, որին ամեն բանի ժառանգ դրավ, որով աշխարհն էլ արավ։ Մյուսը եկեք նայենք, երրորդը, Քրիստոսի ներկայացումը որպես փառքի լույս, որ նրա փառքի լույսը լինելով եւ նրա էության նկարագիրը, չի ասում նրա պատկերը կրողը, մենք ենք ասում պատկեր կրողը, իսկ Քրիստոսը բուն նրա էության նկարագիրն է, բուն նրա էությունն է, նկարագրում է նրա էությունը, ով Աստված, Քրիստոսը նրա փառքի լույսն է, ոչ թե փառքի լույսի նմանությունն է, ինչպես մենք, այլ հենց փառքի լույսն է, փառք եւ իր լույսը, շողը, դա հենց Քրիստոսն է, Շեքինա փառքը, ինչպես Շեքինա փառքը լքեց Իսրայելը բարձրանալով եւ դեպի ձիթենացնելու ուղերով, այնպես Քրիստոսը լքեց Իսրայելը գնալով ձիթենացնել եւ այնտեղից համբարձվելով, սա նույն խորհուրդն է, հոր փառքն է սա, ոչ թե հոր փառքի նմանությունը, այսինքն երրորդ հատվածում մենք տեսնում ենք այն ներկայանումը որպես հոր փառքը, փառքի լույսը, սա շատ կարևոր է, տեսեք մյուսը ամեն բանի զորության ոչ միայն արարեց, այլ նաև ամեն բան իր զորության խոսքով բռնած պահում է։ Սա կարող տեսնենք նաև երրորդ համարում, որ նրա փառքի լույսը լինելով եւ նրա էության նկարագիրը, որ իր զորության խոսքովը, ընդհանրապես ով էր խոսքով ամեն ինչ արարում, Աստված։ Հիմա ասում է իր զորության խոսքովը ամեն բան կրում է, պահում է ամեն բան։ Ինքն ասում թող լինի, լինում է, ինքն ասում թող մնա, մնում է։ Իմիջալոս սա, եթե ուշադիր նայեք, կապված է մեզ Քրիստոսի մեջ պահելու, ով է մեզ պահում Աստծո մեջ, Քրիստոսի մեջ, Աստծո շնորհքի, ինչպես Քրիստոսն ասում, թող մնա իմ մեջ, թող մնա իմ մեջ, թող մնա իմ մեջ, իմ սեփականությունը, այս սկզբունքն է, ասելներս, մենք մեր կարողությունով չենք մնում Քրիստոսի մեջ, մենք Քրիստոսի մեջ մնում ենք նրա շնորհքով եւ նրա հրամանով, նա այդպես մեզ ստեղծեց, նա այդպես մեզ փրկեց, նա այդպես մեզ իր շնորհքի մեջ դրեց եւ նա է մեզ պահում, հիշում եք առաքյալն ինչ ասում, որ պահված է մեզ համար ժառանգությունը եւ մենք ենք պահված այդ ժառանգության համար, ոչ միայն ժառանգությունն է մեզ համար պահված, այլ մենք ենք պահված Քրիստոսի մեջ այդ ժառանգության համար, մենք ենք պահված, իսկան Քրիստոսն է մեզ պահում, սա ամենակարևոր սկզբունքներն է, որ տեսնենք, իսկ նրա աստվածության կարևոր բնությունը, տեսեք վերջում, եւ մեր մեղքերի սրբություն իրանով անելուց հետո նստեց Աստծո մեծության աջ կողմը բարձր ուկներումը, որ իր զորության խոսքով ամեն բան կրում է մեր մեղքերի սրբության իրանով անելուց, նույնիսկ մեր մեղքերի սրբությունը իրենով արեց, այս համար եմ ասում, այսինքն եթե մենք տեսնում ենք ինքը տականում փրկիչ Աստված, հիմա Եփրեցիս հեղինակը ուղղակի ասում է, ինքը փրկեց ձեզ Աստված, այդ արարիչը դա Քրիստոսն է ասում, տեսնում եք, սա ուղղակի պետքա տեսնենք, եւ այստեղ օգտագործված է բնագրի մեջ տեոս բառը, եթե բնագիրը նայեք, մյուսը Եփրեցիս հեղինակը ամբողջական այնպեսի կետեր է դարձել, այստեղ պարզապես ուղղակի Քրիստոսին Աստված չտեսնելը զարմանալի է, տեսեք 6-րդ համարը, երբ որ Անդրանիկին, առաջնեկին մյուս անգամ աշխարհ կմցնե, ասում է, եւ երկրպագեն նրան Աստծո բոլոր հրեշտակները, հոպ մի ոպե, ո՞նց, ով երկրպագի նրան, Աստծո բոլոր հեշտակները, բոլոր ստեղծագործությունը նրան երկրպագի, հին կտակալում տեսնում եք, որ Աստված ասի, ինչ որ մեկին երկրպագեք բացի իրանից, չկա այդպիսի բան, ում ա գրում նամակը հեղինակը, Եփրայեցիներին, հրեաներին, հրեաները հասկանում են, ասի ինչ է ասում, ինչպես թե բոլորը նրան երկրպագեն, այո, որտեւ նա հանդիսանում Աստված, վեց համարը նայեք, եւ երբ որ Անդրանիկին մյուս անգամ աշխարհ կմցնե, ասում է, եւ երկրպագեն նրան Աստծո բոլոր հրեշտակները, սրանից եկում էլ չգիտեմ ինչ կարելի ասել, որ սա Աստված չի, այսինքն տեսեք մյուսը 8 համարը, բայց որդուն ասում է, քո աթոռը ով Աստված, ում է ասում, որդուն, այստեղ տեոս բառն է, ինչպես արդեն ասացի, տեոս Աստված հունարեն, եւ բայց որդուն ասում է, տեսեք բարձրացնում է, ասած չէ Քրիստոսի առավելության մասին ախոսքը, հրեշտակների դեմ հիմա բարձրացնում է Քրիստոսին, ովքեր ասում են, որ Քրիստոսը հրեշտակ կամ հրեշտակապետ, թող հասկանան ինչի մասն ախոսքը այստեղ, բայց հրեշտակների համար ասում է նա, որ իր հրեշտակները հոգիները եւ իր պաշտոնները կրակի բոց, իսկ որդու համար, բայց որդուն ասում է, քո աթոռը ով Աստված, մինչև հավիտյանս հավիտենից է, քո թագավորության գավազանը ուղիղ գավազանը, բայց որդուն ասում է, ով Աստված, այս ով բառը նույնպես կարևոր մասնիկ է, ով Աստված, այսինքն սա չի, որ Աստվածներ, ով Աստված, միակ ճշմարիտ Աստծո մասին է խոսքը, ով Աստված, այս հոր տիտղոսն է, հիշում եք ես ասեցի ձեզ, երբ որ մենք ասում ենք Աբա հայր,
այս աբայրը ով հայր, այս ովը առավել վեհությունն է տալի, հաշվի նստելով նրա պատվին, նրա արժենիքների հետ։ Սա է ով, որդուն ասում է ով Աստված։ Այսինքն սրանից են կոմ ես զարմանամ, եթե մեկը չընդունի։ Եկեք անդրադառնանք Սաղմոսի, տեսնենք Քրիստոսի աստվածությունը նաև։ Եւ արդեն 10-ից 12 համարներում հեղինակ Եփեսացիների մեջ բերում անում Սաղմոսից, 102 Սաղմոսից 25-26 համարները։ Եկեք անդրադառնանք սրան, տեսեք 10-12 համարները։ Այսինքն տեսեք առաջի գլուխ ամբողջությամբ Եփեսացիների հեղինակը ինչ արեց, ցույց տվեց Քրիստոսի աստվածությունը, այսինքն նրա առավելությունը ցույց տվեց նրա աստվածության օղակներ։ Եվ որ ցույց է տալի Քրիստոսի առավելությունը հայտնության վրա, հրեշտակների վրա, ցույց է տալի նրա առավելությունը որպես Քրիստոս աստվածության օղակներում։ Սա ամենակարևորն է։ 10-12-ը. Եվ դու ով Տեր, ի սկզբանե երկիրը հիմնեցիր եւ երկինքը քո ձեռքի գործն են։ Նրանք կկորչեն, բայց դու կկենաս, կմնաս եւ ամեն ձորի պես կմաշվեն։ Ո՞ւմ մասին է խոսքը։ Աստծո, ճիշտ է, եկեք տենենք այս Աստծո մասին խոսքը, ո՞ւմ է ուղված։ Հեղինակը ո՞ւմ է ուղում։ Սա եմ ուզում տեսնել։ Նորից կարդամ 10-ից, բայց ես չեմ կարդա, որ դուք հեսամիքսով կարդամ, տենենք ո՞ւմ է ուղված։ Եվ դու ով Տեր, ի սկզբանե երկիրը հիմնեցիր եւ երկինքները քո ձեռքի գործ են։ Ո՞ւմ մասին է խոսքը։ Հրեշտակի, իհարկե Աստծո։ Եվ դու ով Տեր, Տեր, Տեոս, ի սկզբանե երկիրը հիմնեցիր եւ երկինքները քո ձեռքի գործ են։ Նրանք կկորչեն, բայց դու կկենաս, կմնաս եւ ամենը ձորի պես կմաշվեն եւ վերարկուի պես կգալարես նրանց եւ կփոխվեն, բայց դու նույնն ես, քո տարիները չեն պակասի։ 13 համարը։ Եվ հրեշտակներից որին ասեց երբեք իմ աչք կողմը նստիր, մինչեւ քո թշնամիները քո ոտների պատվանդան դնեմ։ Հրեշտակներին ինչի ասել։ Իր որդուն ասել, ով հանդիսանում է աստվածության երկրորդ անձը։ Հիմա նայեք վերևից։ Երբ որ խոսքը գնում է 7 համարից, եթե խոսքը հրեշտակների եւ Քրիստոսի առավելության մասին, հիմա տեսեք Քրիստոսին ինչ տիտղոս է վերագրված։ Բայց որդուն ասում, բայց 8-ից, բայց հրեշտակները համար ասում են, նա իր հրեշտակներ հոգիները, իր պաշտոնների կրակի ոչ, պաշտոնները կատարելու ծառայության համար, բայց որդուն ասում է, քո աթոռը ով Աստված, մինչեւ հավիտյանս հավիտենից է, քո թակավորության գավազանը ուղիղ գավազան է։ Հետևից շարունակում է. Սիրեցիր արդարությունը եւ ատեցիր անօրենությունը, ում է վերաբերվում, որդուն է ասում անօրենությունը, հետևից նայեք, սիրեցիր արդարությունը եւ ատեցիր անօրենությունը, սրա համար օծեց քեզ ով Աստված, քո Աստվածը, օծեց քեզ ով Աստված, քո Աստվածը ուրախության յուղով ավելի քան թե քո ընկերներին, այսինքն քեզ առավել արեց։ Պետք է ճիշտ հասկանանք, հետևից Եվ դու ով Տեր, ի սկզբանե երկիրը հիմնեցիր, արդեն խոսքը վերաբերվում է Քրիստոսին։ Եվ դու ով Տեր, ի սկզբանե երկիրը հիմնեցիր եւ երկինքները քո ձեռքի գործն են, խոսքը վերաբերվում է Քրիստոսին, սիրելիներս, քո ձեռքի գործն են։ Նրանք կկորչեն, բայց դու կկենաս, կմնաս եւ ամենը ձորի պես կմաշվեն եւ վերարկուի պես կգալարես նրանց եւ կփոխվեն, բայց դու նույնն ես եւ քո տարիները չեն պակասի։ Եվ հրեշտակներից որին ասեց երբեք իմ աչք կողմը նստիր, մինչեւ որ քո շտամերը քո ոտերի պատվանդան են։ Չէ՞ որ ամենը սպասավոր հոգիներ են ուղարկված սպասավորությունը նրանց համար, որ փրկություն պիտի ժառանգեն։ Նրա համար պետք է մեզ առավել եւս ականջ դնել այն մեր լսած բաներին, որ միգուցե պակասի։ Որտեւ եթե հեշտակների ձեռով խոսած բանը հաստատ եղավ, եւ ամեն հանցանք եւ անազատություն ունեց իր արդար պատիժը, ապա մենք ինչպես կպրծնենք, եթե անհոգ լինենք, ուշադիր նայեք, այսպիսի մեզ փրկության համար, որ սկզբից առավ խոսելու Տերիցը, Տերիցը, հետո արդեն լսողների ձայնով մեր միջում հաստատվեց առաքյալեր, որ լսեցին Տերիցը, Քրիստոսիցը։ Տերը ո՞ւմ մասին է այստեղ խոսքը։ Քրիստոսից լսեցին եւ մեզ փոխանցեցին առաքյալները։ Ասում եմ, եթե հրեշտակների միջոցով ասվածը 5 գտակալում անպատիժ չմնաց, որ աննազան եղավ այդ լսվածին, հիմա ո՞նց կարանք պրծնենք, եթե Տերն է այս մասին խոսել։ Այսինքն Քրիստոսն է հայտնում իր աստվածությունը եւ իր ով լինելը։ Տերը ձեզօրդի, մենք անադարձանք այսօր որոշ հատվածների, մենք կշարունակենք Քրիստոսի աստվածության մասին խոսելը, ավելի կամբողջացնենք գործ առաքելություն, կտեսնենք առաջի կորինթացից ավելի խորը կտեսնենք, կանադառնանք նաեւ Սուրբ Հոգու աստվածության, որտեղ ինչպես արդեն ասացի առաջի դարի եկեղեցին, արդեն որոնք որպես եկեղեցի ամբողջական արդեն ծանոթ են շրջակայքին,
նրանք ուղակի ընդունում էին Քրիստոսի աստվածությունը եւ հոր աստվածության մասին խնդիր չկար, բոլորն էին ընդունում, բայց խնդիրը Քրիստոսի աստվածությունը եւ Սուրբ Հոգու աստվածությունը։ Ուրեմն մենք այսօր նայեցինք այս փոքրիկ հատվածների մեջ արդեն մեկ տեսանք, ինչի ես սա արեցի Սիրիաս, որպեսզի մենք հասկանանք, ոչ թե ուղակի մենք գտնում ենք հատվածներ, որտեղ ասում ենք, տեսեք, այստեղ Քրիստոսը որպես աստվածը, ոչ, ես ձեզ նաեւ ցույց տվեցի թե նպատակը ինչի է, դեռ դա Մեսիա հասկացողությունը իր մեջ պիտի կրի աստվածային դիտողը։ Այսինքն Մեսիան պիտի լինի Աստված, որտեղ ինքը Աստված է ներկանում, ես եմ քո փրկիչը։ Եվ սա Աստված երկրորդ անձով, Քրիստոսով, ով ունի մարդկային բնություն ներկայացնում։ Տերը ձեզ օրդի իր փառքի համար։ Ամեն։